Bankçının masin. Cinayet için şerisinin hava sarapız karabira bilinmeler yüz arkadaşlar beraber anayın. Marta Simonyan'ın 20'sini beraber tatlarının vakfası ve sayınısını ve bir kayıtanasını kısabiliyle kirakan varıtı ancak böyle tif. Hingavutsun diye bu hayatanasın tahsini kirakan varıtı olarak katlar böyle. Özel kıyafetler olarak da var varıtanları ve kırdanatları. Bir erdik diye hingavutanasın diye bu hayatanasın tahsini kirakan gözle direk nek varıtı miyazgaz. Hinga utanasını kuzur kavrasını nek tahsini kirakan gözle alıçveren. Azaylanın sun tabakanın tuvalt kirakan hatabarısan mürenz gırki. Aslında nahkin mürenz gırki yadakar kavurunları. Başbansan kovma gütüne ve diğer davranışı bir kuvayı tanısın dalsını kırarken bu sağlıksal örnek bunu akıp kesme çağrıkı batsa kayıtsan paylandı. Müşterisi namalı kanaksiyonu sırt edebilsinleri. Araçın, Marta Simonyan'ın 20'sineri beraber dadan var kalpti. Ve sayısında bir bir yöntme kısaniyle kırarken var öte ancak böyle ki inga utanasını bir kuvayı tanısın sırt dalsını kırarken var öte. Zatı ünlük, var öte, mekiz dalsını mek. Երկրորդ, դինգա ուտանասուն երկու հայոթանասուն տասինը, ֆերիական գործահարուցվել է ԱԱՑ-ի քնչական դեպարտամենտի առաքելիչի, 19 թվականի հուլիսի 4-ի որոշման, վատոր 1, վարույթ 305, 308. Ըստ ֆերիական գործահարուցվելու մասին որոշման, ֆերիական գործահարուցվելու օրենքներից ասել, հա պետական վերահսկողական ծառայության կողմից իրականացված ուսումնասիրության արդյունքում։ Երկրորդ, ֆերիական գործունեության կծված է պետական վերահսկողական ծառայության կատարված Հանձնակցության վերաբերյալ 27 օրենք 15 թվականի տեղեկանքը հաջորդում է բարույթեր 236 289-ը։ Չորրորդ, ծին քրեական վարձով մեղադրանքների վերաբերյալ մասը նախաձեռնվել են նաև հետևյալ քրեական բարույթները։ 22 թվականի նոյեմբերի 15-ի արձանագրության նախաձեռնվել է տի 691 256 22 բարույթը գործող քրեական օրենսգրքի 296 23 մասի ես հողի գրացումնա։ Հատոր 7, Վարյութը 222-228 23 թվականի մարդի 15-ի արձանագրության նախաձեռնվել է տիպ 691-07-27 Վարյութը, որը վերաբերում է լրացուցակալապած հաշվարկելու միջակայքում հատոր 222 Վարյութը 80-82 23 թվականի մարդի 21-ի արձանագրության նախաձեռնվել է տիպ 691-04-23 Վարյութը, որը վերաբերում է հրացյալ արտաքսական կազմակերպության պորտադիր մարմնի նիստերի արձանագրությունը և տարերաբար կատարված գերացիկներին, հատոր 22 բարյութեր 127-129-ը, և 2023 թվականի մայիսի 5-ի արձանագրության նախաձեռնվել է տիպ 691-110-23 բարյութը, որը վերաբերում է առաջին ընկերության կատարված գործակներին, հատոր 25 բարյութեր 204-207։ Թվարկված բոլոր 4 բարյութեր նախաձեռնվել են տիպ 582-180-19 կրական բարյութերով, այդ բարյութեր կատարված նախագծման ձեռբերված տվյալների միանալով։ Որպես միջնորդության իրավական 5 ներկրներ 90 թվականի թվաց քրեական դատավարության օրենսգրքի 85-182-ի առաջին մասը, սրանք այն նորմերն են, որ համաձայն որոնց քրեական գործ հարցելու առիթի և հիմքի իրականության դեպքում նոր առնչվում է քրեական գործ։ 85-6-ը, 85-8-ը, գործող քրեական դատավարության օրենսգրքի 85-6-ը, 85-6-ը։ Այդ 72-ը 80-ը քրեական գործ հարցվել է քրեական վերահսկողական ծառայության կողմից իրականացած ուսումնասիրության արդյունքների հիման վրա նախապատրաստված նյութերով ենթադրվում է, որ քրեական վերահսկողական ծառայության իրավասի պաշտպանության անձի կողմից ստորագրված ենթադրել անձնագործության հանցագործության մասին գրավոր հավաքումը պետք է կեցված լինի քրեական վարորդի նյութերին։ Դատարանը ուղարկված քրեական վարորդի նյութերի ուսումնասիրության պաշտպանության կողմում արձանագրում է, որ վերջնական քրեական գործի հարցերը առիթ համեմատած գրավոր փաստաթուղթը քրեական վարորդից բացատրելու է։ Շարժվելով օրենքի հանրային մասնակիցների բարեխտության կանխավարկածը և համարելով, որ հնարավոր է քրեական գործերը արձակելու առիթները իրականում առկայում հիմնական վարույթում, միջազգական վարույթի ավարտիքում ներկայացվել են վարույթի համապատասխան նյութերը պաշտպանության կողմից տրամադրելու մասին միջնորդություններ, մասնավորապես ծանցվելով 1991-2021-27 քրեական վարույթի նախաքննության ավարտի մասին, 23 թվականի օգոստոսի 25-ին Մարտա Սիմոնյանը միջնորդել է ծանոթանալու համար տրամադրել հիմնական քրեական վարորդի բոլոր նյութերը։ Հարցված միջնորդությունները քննչի 23 թվականի օգոստոսի 25-ի որոշմամբ ներկրել են նաև այն հիմնավորման, որ վարորդ իրականացնող մարմինը չի կարող հանդիպել վարորդի նյութերին համապատասխան մեղադրյալի առարկին վերաբերվող նյութերը, ինչ այս պարագայում կատարվել է թիվ 582-180-19 քրեական վարորդից թիվ 691-271-23 քրեական վարորդ անդրադելու ձեռքը։ Այսինքն քննիչը բացել է, որ բոլոր նյութերը կսկսեն անդրադառնալ վարորդին։
Առաջին, Այսպիսով, հիմնվելով Բաղութի հանրային մասնակցի վարորդային ակտերում նշված հիմնավորումների վրա, կասկածի տակ չգնելով այդ հիմնավորումները, պաշտպանության կողմը միանշանակորեն արձանագրում է, որ ՎԿԲ 02-02-023, այսինքն էս, քրեական գործին կցված են վերաբերելի բոլոր հաստատները. Նկատի ունենալ է, որ ՏԻՎ 582-041-19 քրեական գործը չի վերաբերում Մարտա Սիմոնյանի ընդհանրապես որևէ մեղադրանքի մեղադրանքին, այդ գործը հարցերի առիթն այսօր չեն կանդրադառնում. Նկատի ունենալ ընդ խոսքը վերաբերում է, որ պետք է առաջարկված են նախարարը ներկայացած ներկայացումները չկա։ Նկատի ունենալ, որ պետական վերահսկողական ծառայության իրավասով պաշտպան տրանսի կողմից տրամադրված ենթադրյալ անձնագործությունների մասին գրավել հաղորդումը կցված չէ քրեական վարկերի նշանակում է հաղորդումը գոյություն չունի։ Բանն այն է, որ հաղորդման գոյություն ունենալու պարագայում Քննիչի երկու բաղութային ակտերում այն չեր բնութագրի որպես բաղութին ոչ վերաբերելի փաստաթուղթ։ Մերձբերված իրավական նորմերի բովանդակությունից և փաստերից հետևում է, որ ՏԻՎ 582-138-19 քրեական գործը հարուցվել է առանց առիթի, ինչ հետևյալ պահին գործողության մեջ եղած նախկին ուրենսգրքի 155-ի և 152-ի առաջին մասի իմպերատիվ պահանջի խախտումն է։ Այն ես այդ նորմերի պահանջների քրեական գործ կարող է հարուցվել բացառապես քրեական գործ հարուցել առիթի և հիմքերի առկայության դեպքում։ Քրեական գործ հարուցելու վճարով գտնվող նախադեպային որոշումն կոչել շատ կարճ ԼՏ-01-11-16 պարգևությունը մենակ ներկայացնեմ։ Քրեական գործ հարուցելու առիթը պայման է, որի առկայության դեպքում օրենքը լիազորում է իրավասի մարմինների և պաշտպանության անձանց մտնել իրավարաբերությունների մեջ կատարել գործողություններ, որոնք ինձ միացնության ներկայացնում են քրեական դատավարության սկզբնական փուլի գործունեություն։ Առիթը օրենքում սահմանված այն ակտն է, որտեղ իրավասու պաշտպանությունը երեկությունները ստանում նախապատրաստվող կատարող կամ կատարող դասարանների մասին, ընդ որում քրեական գործ հարուցելու առիթը պետք է բավարարի օրենքում նախատեսված և ձևական և բովանդակային պահանջներին։ Սույն 1921 նշված ձևակությունները գնահատելով օրենքի պահանջի վճռական դատարան նախադեպային իրավունքը ձևավորած պրակտիկայի լուսիններով պաշտպանության կողմն արձանագրում է, որ տեղադրվում քրեական դատարան մարմինները քրեական գործ հարուցելու և քրեական իրավարարության մեջ են մտել քրեական գործ հարուցելու առիթի բացակայության պայմաններում, այսինքն քրեական գործ հարուցելու մասին որոշում իրավաչափ չէ, սա նշանակում է, որ բացակայել է սույն գործը նախաքննչին կատարելու իրավական հիմքը, քրեական գործ հարուցելու մասին օրինական որոշումը, եթե ապա բացակայել է նաև բխող մյուս բոլոր դասակարգերի կիրառման համար անհրաժեշտ նախապայմանը։ Նման պայմաններում ոչ իրավաճապ են նաև են մյուս գործերը, նթվարգիցի չորդ գործերը, մասին արդնայդեսները, կանում ու դրակ նախաձևներ են, ոչ իրավաճապ որ են հարուցված, թիրին կարութանսին երկա, երդանսին տացին է կերական բարդին ութերով։ Այն, որ կերական բարդին ութերից բացակ գործ առակցելու արդը, հաստատվում է նաև բարդով տացված մեղադրական եսրակացան մեջ քննիչի կատարած հղումը, այն մեղադրական եսրակացան 137-րդ էջում ճարադրյալ ապացները քննիչի նշել է հետևյալը։ Հայ պետական վերահսկողական ծառայության կողմից 27-19 թվականին կազմված տեղեկանքով, փակագծերում հաղորդում
Երբան Մխիթարյանի համապետական դաշնական համալսարան հիմնադրամի նույն պատճառով առաջին 2008-2004 Ես կապես քաղաքական բաղույթի առաջին հատորի 2035-2004-ին փծված են դերական հումքի սպասարկները։ Բանային է, որ վերահսկողական ծառայության դերական ինքնին չի կարող հանդիսանալ քաղաքական գործառույթելու առիթ։ Դրա ժամանակ գործող նախին քաղաքական օրենքի 180 դրվացի իրավանական անձնահավորությունների համաձայն իրավանական անձնահավորություն պետք է ունենա ծառայական նամակական վավերացված հրագրի, հեռախոսագրի, ռադիոգրի, էլեկտրոնային փոստի կամ հաղորդումների այլ թվացե։ Դատարան պարտված քաղաքական գործից բացակայում է պետական վերահսկողական ծառայության ունենում նախատեսված ձևաչափի հաղորդումը։ Հետևաբար բաղադրի կցված վերահսկողական ծառայության դերկանքը չի կարող գնահատվել իբրև հանցագործության մասին հաղորդում։ Քաղաքական դատավարությունը ընդգրկի 10-ի մասին թիրապետի համաձայն քաղաքական հետապնդում պետք է հարուցես հետապնդում են ներկայի դատարացման Եթե բաղության աղաձեղվել է սիմերոզյուկը ճանախատեսած արդրից տասած տեղեկության հնանդրը, տեղատերկում հակա է Մարդա Սիմոնյանի նկատմամբ քաղաքական տրամադրումը դատարացնելու վերաբերյալ քաղաքական օրենքի ուղղակի նախատեսված ինքը։ Նշեմ, որ հանգամանքը պարզելու համար պետք չէ տալ ապացույց, ընդամենը դատախազ են դան, մեղադրողները պետք է ցույց տան քաղաքական գործի մեջ, առաջին հատորի մեջ, որտեղ գտնվում է հաստատված բանի, քաղաքական վերահսկողական ծառայության ստորագրության կնիկով ուղարկած դասաթուղթը։ Միջնորդությունս հետևյալն է. Թի 582-181-ը քաղաքական բարույթը, որից անջատվել է թի 691-281 քաղաքական բարույթը, քաղաքական դատավարության օրենքը չնախատեսված ապրիլի 16-ին հիմնադրա նախաձեռնված նույն հիմքով դատարկներ մարտի 9-ի նկատմամբ քաղաքական հետապնդումի դատարկներ և կաչել քաղաքական բարույթը։ Ամբողջ խնդիրը պատկերն դատարան հետևյալն է. Վերահսկողական ծառայությունը կազմել է տեղեկան, ինքը կարող նաև կազմի ակտ, չգիտեմ ուսի, ես լակալցին, ես իմ, դու պահի իրա պահոցներում, հիմա ոնց ասա հայտնում է քաղաքական գործի վարույթում, մենք ասում ենք տվեք, որ մենք է գնահատում սա, ասիկ նյութերը նախապատրաստ է, տվեք նաև ինչ կա, ոչ միայն չեն տալի նյութերը, այլ նաև չեն տալի փաստաթուղթը մեզ, նշանակում է չկա, գործին չունի, ես կնում եմ։ Նախին օրենսգրքով կարգավորված եւ ներկա օրենսգրքով, որ պետք է հարուցվի օրինական աղբյուրը, եթե չկա աղբյուրը, առիթը չկա, նշանակում է գործի հարուցումը ապօրինի։ Նյութական մասը կենդու կրաբելելի է։ Նախին ձեր ներշնորհության մի հատված, որ մեղադրական զրակալությունը կարտոչները, որ ռոշտ տեսնչում հատոր առաջի կայից փաստաթուղթ։ Ձեր կողմից կարտոշված փաստաթուղթերը կան թե ոչ, մինչև չհետազոտեն չեն կարող ասել։ Անկախնայից թե դուք ինչ եք նշել։ Պարտադրական դատարանը։ Խոսքը վերաբերում է օրենքը, ասում է բերեք ուղղակի մեկնաբանեք, որտեղ դա բարերով տարբերով։ Ասում է ապացույցը ազատում։ Հիմա արդյոք այդ ոչին սա ապացույցը, ինքը ապացույց չի։ Ապացույցը դատարանը ունեն, ինքը դատարանական որոշումն է, ինքը ապացույց չի։ Ոչ են հավատում։ Կարո՞ղ է դատարանի հիմքերին գծված, հա՞, ուժասկանավորված տարբերակի մեջ մեր մոտ օրինակ փորձագետի եզրակացությունը կենտ էջերը սկանավորված, ասենք էջերը չկա, ասում ենք տվեք, ասում ենք սկանի կարգը տենցը, հիմա կարո՞ղ է սկանը տենց են տվել, դատարանի հիմքերին ընդդեմ դիշ են, դու ցույց տա, դա այդ դոկումենտը չկա, ապա դու չեմ ասում ենք ազատ եք,
Ա բազմաթիվ քրեական գործեր հարուցվել են մինչև 2022 թվականի հունիսի 1-ը, որտով քրեական դատավարությունը ծրագրի դիտերի համապատասխան։ Բայց նախաքրությունը չի ավարտել եւ շարունակում է նույն օրս շատ դեպքերում։ Մեր որտով քրեական դատավարության ծրագրում մի կոնկրետ կարգավորումներ։ Այս ձեզ, եթե պայմանականորեն ժամանակին քրեական գործարանի հիմքերը երկրորդ տարբեր, հիմա քրեական վարձախաձեռնելու ազատություն կազմելու հիմքերը արել, դրանք չեն համապատասխանում։ Ըստ ձեզ, մեխանիկորեն դրանք կարող են հանգեցնել քրեական հետապնդումը դադարեցնելու գործով վարձը կարճելու, այնքանով որ կարող այս պայմանը գործով քրեական դատարանության ներքին ինչ-որ դրույթի չի համապատասխանում։ Պարզապես, տերմինների փոփոխությունը կատարվի, փոքր տեսակարգի փոփոխությունը կատարվի։ Եթե մենք ունենանք քրեական գործարանի փուլ, հիմա այդ հարցերը փուլը, այս նոր ռեժիմը զարգանալու նախաձեռնելու փուլ, բարի նախաձեռնելու փուլ, տերմինների տարբերությունն է, երկու տարբերություն։ Այնտեղ 10 հազար ժամկետում միավորվում հետաքննիչ քննիչներ նախապատրաստեն, ինչ կա իրավունքը։ Դե հարցումից նայի, գոթին մի մարդ, անցանկապես չկա։ Բայց երկու դեպքում է, գնահատմա ինտակայ, բարձր նախաձեռնելու փուլ եղել օրինական թե չէ։ Նախին մենք ենթակա գնահատման, այսինքն նախին ռեժիմը դստակ դասն է։ Քրեական գործ կարող է 165% 165% չեն օրինականից։ Կարող է հարուցվել միայն օրինական արդի հիմքի հատկացան պայմաններում։ Չնայած հիմքի մեկնաբանության օրենքը չէ տալիս, բայց վճարական դատարանը մասնագիտական գրականություն տալիս է հիմքը որնա։ Հիմա մենք չենք խոսում, խոսում ենք արդից։ Արդի չի եղել։ Էլ եմ ասում, պետական վերահսկողության գրապահարանում կա բան։ Ուսումնասիրության արդյունքներ։ Ոնց է հայտնվել քնչական մարմնի նորը։ Այդ դոկումենտը ցույց տան, մենք ասենք սկսել ենք արդեն։ Հարցը արդեն չի դա, չէ՞ այսինքն։ Վճարական դատանի այդ բանը ես հիմա ներկայացրեցի նախաձեռնը։ Վերաբերում ոչ թե այս նախաձեռնը, վերաբերում է քրեական գործարանին։ Մարդը ասում է, պետք է եւ բովանդակային զեկական ապրումով բավարարի քրեական դատարանը, ինքը բավարարի օրենքի պահանջին։ Նոր չկա այս գործի մեջ ընդհանրապես չկա, որ մտածենք, բավարարը չի բավարարի։ Ես ձեզ 5 �      5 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 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 　 װ 5 ').Ընդունած արգուտով ածանցելի աստեղ արդեն։ Եթե ամօրինական գործը քննվի, եկանակն այն ամօրինական գործը նախաձեռնում է դատարանը։ Ալբանը կարող ասի։ Ոչ։ Ամեն դերը մեր գործը երաշխիքը կապած։ Միանում է պատվարժանատը։ Մարտասը միանում է։ Միանում է։ Մենք լսեցինք ծավալի նշանակություններ, որը բազմաթիվ բավական իրավական հարցերին է վերաբերում։ Հին օրենսգրքի և նոր օրենսգրքի հարաբերակցությանը ես ուղղակի մի բան ասեմ, որ ես կարծում եմ անունների հոգովություն տեղի չունեցեք, մեխանիզմը սկզբունքորեն է փոխվել, առաջ որոշում էր կայացվում, որոշակի վարութային գործողությունների արդյունքում եւ պատասխանատու էր դառնում վարութ իրականացնողների այդ որոշմանը։ Հիմա նոր օրենսգիրքը սահմանում է արձանագրային կարգ, ընդամենը փաստի արձանագրում առանց որևէ վարութային գործողություն կատարելու հնարավորության։ Այսինքն տարբեր ինստիտուտների հարաբերակցության հարցերը մենք դիկորոշում ներկայացնելու առիթը ժամանակ եք կարծում եմ դրամատական որտեղ ծավալուն բավական աշխատված միջնորդություններ եւ մի բան կարող ենք միայն ասել, որ այս պայմանությամբ այդ հաստատությունը, որին վկայակոչում էին Վարդերի գործընկերը, ապացույցների շրջանակում օրինակ պաշտպանական կողմում բարձրացել ներկայացված չէր, որ համա դա ապացույց համարվել չի կարող եւ պետք է ապացույց հաստատությունը մենք առանջատենք Վարդերի նյութերից։
Բորինքը բացառապես ապացույցների հետազոտման ապացույցան է խնդիր տեսնում։ Մեր երկորոշումն այն է, որ մեզ առաջեշտ է ժամանակ ծանոթանալու ուսումնասիրելու իշտորդությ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 ու։ Եվ նորից կրկնեմ, մենք նաև կներեք, որ նորից նույն հարցը բարձրացնում ենք, մենք նաև օրենսդրական խնդիր ունենք դրանցի ուսումնասիրելու։ Եվ ժամանակ ունենք այն հարցի կապացության, որը որ գուցե ինչ-որ բարդ պատճառներով շտապացնելու պատճառ։ Հրապարակ։